Բարև ձեզ, մեդիա կենտրոնի ստեղծագործական խումբը այս անգամ մեկնել է Գյումրի և մեդիա կենտրոնի նախաձեռնությամբ Գյումրիում ասպարեզ ակումբի սրահում քննարկելու ենք հանրակրթության ոլորտում իրականացվող բարեփոխումների արդյունքները, առկա խնդիրները, Շիրակի մարզում կոնկրետ։ Այսօրվա մեր քննարկման բանախոսներն են Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության ուսուցիչների վերապատրաստման ենթածրագրի ղեկավար Կարեն Մելքոնյանը, կրթության ազգային ինստիտուտի Շիրակի մասնաճյուղի ղեկավար Մեսրոպ Ղալաչյանը և կրթության բնագավառի փորձագետ ԵՊՀ դոցենտ Սերոբ Խաչատրյանը։ Քննարկմանը մասնակցում են նաև այլ փորձագետներ, կրթության ոլորտի հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, բայց սկսենք մեր բանախոսներից, առաջին հարցը ուզում եմ հենց ուղղել պարոն Մելքոնյան ձեզ, այս տարիների ընթացքում կատարված բարեփոխումների արդյունքները ինչպես կարող են գնահատել, ինչ առաջնահերթ խնդիրներ կան, հատկապես ասենք ավագ դպրոցի ոլորտում, որոնք անհրաժեշտ է լուծել։ Խոսափողը միացրեք, խնդրում եմ։ Ես ներկայացնեմ կրթական ծրագրերի կենտրոնի ենթածրագրի ղեկավար Տիկին Նունե Դավթյանին, որը նույնպես մասնակցում է և ինքն է ղեկավարում ավագ դպրոցների բարեփոխումների ծրագիրը, որը գիտեք կրթության որակի համապատասխանության վարկային ծրագրի մասն է։ Ես կարող եմ ներկայացնել ընդհանուր, բայց ցանկալի է, որ որոշակի մասնակցություն ունենա նաև ինքը, որովհետև այո, իհարկե, դա կլինեն կոնկրետ հարցեր, որոնք կուղվեն։ Դրա համար ես դրա համար սկզբից ներկայացրեցի իրեն։ Ընդհանրապես կրթական բարեփոխումների արդյունքների մասին խոսելը դեռ վաղ է, և ընդհանրապես ցանկացած բարեփոխումների արդյունքների մասին կարելի է խոսել, երբ որ իրականացվում է լայնածավալ հետազոտություն, գնահատում, իրական այդ բարեփոխումները հասնում են իրենց նախատեսված ժամկետում, ինչպես ասում են։ Մենք կարող ենք խոսել բարեփոխումների ընթացքի մասին և ոչ արդյունքների մասին, որովհետև եթե մենք խոսում ենք հանրակրթության մասին, հանրակրթության բարեփոխումների վերջին ուրեմն փուլը, որ հիմա իրականացվում է, սկսվել է 2004 թվականին Հանրակրթության պետական կրթակարգի մշակմամբ և նոր չափորոշիչների մշակմամբ, որը հաստատել է կառավարությունը 2004 թվականի հունիսին, իսկ 2006 թվականին գիտեք, որ ազգային ժողովը ընդունել է փոփոխություն կրթության մասին օրենքում և ուրեմն այդ ժամկետից մտել է 12-ամյա հանրակրթություն։ Մենք այսօր առավելապես խոսենք հանրակրթության մասին, ըստ 12-ամյա հանրակրթության դպրոցի կառուցվածքի, ուրեմն առաջինից 4-րդ դասանները դրանք տարական կրթության դասաններ են, 5-ից մինչև 9-րդ դասանները ներառալ դրանք հիմնական դպրոցի կամ հիմնական դպրոցի միջին դասարաններն են, իսկ հիմնական դպրոցը արդեն դա 1-ից մինչև 9-րդ դասարաններն են ներառում, այդպես է օրենքը նախատեսում։ Վերջին 3 դասանը 12-ամյա կրթության դրանք ավագ դպրոցի ավագ դասարաններն են կամ միջնակարգ դպրոցի ավագ դասարանները։ Դեռևս չէ չավարտած, այսպես ասած, ընթացքում անհրաժեշտություն է, որովհետև առաջին շրջանավարտները 12-ամյա կրթության պետք է ուրեմն ավարտեն 2018 թվականին։ Այսօր էլ մենք, եթե մենք ասում ենք 12-ամյա դպրոց են ավարտում, բայց իրականում երեխաները չեն ավարտում 12-ամյա կրթություն, նրանք սովորում են 11 տարի։ Ինչու այդպես եղավ, որովհետև մինչ այդ անցում էր կատարվել օրենքով 11-ամյա կրթության 6.5 տարեկանից մինչև ուրեմն ավարտելը 11 տարում պետք է ավարտային, հետո եւ որ արդեն անցում կատարվեց 12-ամյա կրթության կապված բոլոնիայի պրոցեսի եւ այլ զարգացումների հետ, հիմնականում իմաստն այն էր, որ մի քիչ ավելի չափահաս տարիքում
շրջանավարտները դուրս գան դպրոցից, որովհետև խնդիրներ կան կապված միջազգային ինտեգրման հետ։ Այդ ժամանակ ստացվեց այնպես, որ մենք ստիպված էինք թռիչք իրականացնել, որպեսզի երկու թռիչք չիրականացվեր, տեղի ունեցավ դասարանների վերահամարակալում և 2006 թվականին դպրոց ընդունվեցին երկու տարիքային խմբի սորողներ, 6 տարեկաններ և 6.5 տարեկաններ, որոնք 11-ամյա կրթությամբ էր նախատեսված։ Այդ ընթացքում իհարկե 10-ամյա կրթության նույնպես դպրոցում կային դասաներ, որոնք 10-ամյա կրթություն պիտի ստանային։ Ստեղծվեց այնպիսի իրավիճակ, որ փաստորեն 10-ամյա կրթության չափորոշներով, ծրագրերով իրականացվեց որոշակի մեթոդական ցուցումներով 11-ամյա կրթություն։ Հիմա ես ուզում եմ կարճացնեմ, ես տեսա ձեր շարժումը, 2018 թվականին, երբ որ կտանք առաջի 12-ամյա դպրոցի շրջանավարտները, այդ ժամանակ կարող ենք ասել, սա արդյունքը ինչ է։ Այսօր մենք կարող ենք ընթացքը ասել, բայց ընթացքի մասին էլ ընթացքում կատարեցինք փոփոխություն, որոշ ուրեմն անհրաժեշտություն առաջացավ, որոշ քանակի ավակ առանձին դպրոցներ ստեղծելու այն բնակավայրերում, որտեղ կային մեկից ավելի միջնակարգ դպրոցներ։ Ահա այս իրավիճակում է, և եթե դուք հարց եք բարձրացնում ավագ դպրոցների մասին, մենք չենք կարող կտրված ներկայացնել այդ ավագ դպրոցները, որտեղ հանրության մեջ թուր կարծիք կա, իրենց թվում է, թե որ մենք ավագ դպրոցում ներդնում ենք կրեդիտային համակարգ, ավագ դպրոցում լավ ենք նայում, ավագ դպրոցը նախարարության ենթակայության դպրոցը, ուրեմն մյուսները անուշադրության են մատնում, ոչ, կան միջնակարգ դպրոցներ, հիմնական դպրոցներ, ավագ դպրոցներ, և այստեղ ինչ որ վերաբերում է միջնակարգ դպրոցներ, ավագ դպրոցներին ինչ հնարավոր է անել, արվում է նաև միջնակարգ դպրոցների բարձր դասարաններում։ Հավասարապես այդ նույն վերաբերմունքն է և սովորական հիմնական դպրոցների, միջնակարգ դպրոցների և ավագ դպրոցների, այսինքն ֆինանսավորման առումով, արդյոք նույն ֆինանսավորումն է տրամադրվում, արդյոք նույն որակի մանկավարժներն են դասավանդում, խնդիրներ չեն ծագում, խնդրեմ մյուս բանախոսներն էլ կարող են մասնակցել ու պատասխանել հարցին։ Եթե հարցը ինձ ուղղված, ես կարող եմ ասել, ցանկացած գործընթացում խնդիրներ ծագում են։ Ուղղակի մենք պետք է պատճառները վերանենք, բացահայտենք, ինչու գյուղական դպրոցում հնարավոր չի ստեղծել հոսքային դասարան։ Եթե գյուղական դպրոցի ավակ դասարաններում սորողների թիվը բավականին քիչ է, հնարավոր չի այնտեղ և միջնորդներ չկան 3-4-5 հոգու համար հոսքային դասարան ստեղծել, բնականաբար քաղաքային բնակավայրերում, որտեղ որ դպրոցները շատ են, աշակերտները շատ են, կարող է լինել հոսքային, բայց այստեղ այդ երեխաները չեն տուժում, որովհետև այնտեղ այդ դպրոցները, որտեղ չկա հոսքային ուսուցում, իրականացվում է ընդհանուր հոսքի ծրագիր, որը կարող է իրականացվել նաև ընդհանուր հոսք այլ ավագ դպրոցում։ Պարոն, դուք որպես Շիրակի մարզի այդ մասնաճյուղի կրթության ազգային ինստիտուտի մասնաճյուղի ղեկավար, դուք ինչպես կգնահատեք, կա տարբերություն, դուք Շիրակի մարզում ոլորտին, կոնկրետ մարզային ոլորտին ավելի շատ եք շփվում, մոտիկից գիտեք։ Շնորհակալ։ Նախ ասեմ, որ ֆինանսական տարբերություն իհարկե կա, ավագ դպրոցների ֆինանսավորումը այլ կերպ է, հիմնական դպրոցին այլ կերպ է, տարագանին այլ կերպ է ֆինանսավորումը, նույնիսկ ներառական կրթություն իրականացնող դպրոցներում ֆինանսավորումը այլ է, պետությունը տարբեր ֆինանսական մոդեցում է ցուցաբերում, իսկ ասենք որակի հետ գաված, անկեղծ ասած Շիրակի մարզում 10 ավագ դպրոցներ այժմ գոյություն ունի, ես մի քիչ զարմացած եմ, թե ժամանակին ինչպես է կայացվել այդ որոշումը, որ Շիրակի մարզում ներողություն 13 ավագ դպրոց, որից Գյումրիում 10 ավագ դպրոց է, աշխարհագրական ինչպիսի հաշվարկով է եղել, հետագա զարգացման ինչպիսի հեռատեսություն տեսլականը եղել, որ միանգամից մարդիկ որոշել են, որ 13 ավագ դպրոց պետք է լինի, որից 10-ը Գյումրիում, և կյանքը ցույց տվեց, որ վերջերս կրթության գիտության նախարարը ուսուցիչների խորհրդակցության ժամանակ մարդը հստակ բացատրեց, որ Շիրակի մարզում նախատեսված է հետագայում, որ պետք է օպտիմիզացում տեղ ունենա, այսինքն աշակերտների թվականակը, ընդրված աշխարհագրություն և դպրոցների քանակը շատ խիստ տարբեր են, այստեղ խնդիր կա, դա ոչ միայն ավագ դպրոցների հետ է կաված, նաև արհեստագործականի հետ է կաված, միջնակարգ մասնագիտականի հետ է կաված, բայց ես կուզենայի նաև որպես կրթության ազգային ինստիտուտի Շիրակի մասնաճյուղի տնօրեն մի կարևոր հարց, որը ինձ համար ամենակարևորն է գրեթե, այ մենք ունենք 169 դպրոց,
շիրակի մարզում։ Եվ այս կարևոր հարցին կարծես մենք միշտ մատների առանկով ենք նայել, բազմահամակարգ դասարանների մասին։ Շիրակի մարզը ձևավորվել է 5 վարչական շրջանների արդյունքում՝ Աշոտ, Կամասյա, Արտիկ, Մարալիկ, Գյումրի։ Եվ այդ դպրոցների, հատկապես գյուղական դպրոցներում, այսօր արդագաղթի պատճառով ծնելության հետ կապված խիստ թվով աշակերտներ են հաջողվում, և դրա պատճառով առաջացավ բազմահամակարգ դասարաններ, այսինքն մեր բարբարով ասած կոմպլեկտ դասարաններ։ Հիմա պատկերացրեք, ուսուցիչը ինչ կան փորձառու լինի, ինչ կան արհեստավարժ լինի, ինչ կան պրոֆեսիոնալ լինի, 45 րոպեի ընթացքում ինքը պարտավոր է, որ մեկ 45 րոպեի ընթացքում նա կարողանա և առաջ դասարան, և երրորդ դասարան, և հինգերորդ, նույնիսկ կան առանցին տեղեր, ցավոք սրտի Հայաստանում կա, փառք ասում, որ Շիրակի մարզում չկա երրակոմպլեկտ և քառակոմպլեկտ։ Դա ես խոր ուսումնասիրության եմ ենթարկի և գիտական հոդվածով եմ հանդես եկել, և դրա լուսման ճանապարհներն էլ մենք փորձել ենք առաջարկել։ Այս ցավալի խնդիրն է, Աշոտ Կամասյայում հիմա շատ դպրոցներ բազմահամակարգ դասարաններ են, այստեղ պետք է լուրջ մոտեցում ցուցաբերվել։ Ճանապարհները աշխարհում գտել են մարդիկ, արտասահմանյան շատ երկրներում այդ խնդիրը կա, բայց մարդիկ գտել են, որ անհրաժեշտ է որակյալ կրթություն ունենալ, որակյալ կրթության համար անհրաժեշտ է, որպեսզի այդ տարածքներում միջանկյալ մի համայնք վերցնել, սա միշտ առաջարկն է, լավագույն դպրոցական շենքով, մանկավարժական լավագույն կադրերով, տեղեկատվական լավագույն միջոցներով, և աշխարհի շատ Նիդերլանդներում, Անգլիայում, Ֆրանսիայում այդ փորձը կա, մարդիկ տրանսպորտ են հատկացնում, նաև խորհրդայության ժամանակ էլ այդ երևույթը կար, տանում են, որակյալ կրթություն են ապահովում։ Այստեղ երկրորդ հարցն է առաջ գալիս, իսկ համայնքները, եթե մենք հայեր ենք ընդհանուր առմամբ, երբ որ համայնք ենք ստեղծում, գյուղ ենք կամ ավանենք, կառուցում առաջինը եկեղեցին, կառուցում պարտադիր երկրորդը դպրոց։ Այստեղ խնդիրը իրոք գյուղական դպրոցների համար, գյուղական համայնքների համար դպրոցը չափազանց կարևոր է, բայց այստեղ հարցը պետք է լուծվի, ինչպիսի դպրոց։ Գուցե տարական պահենք, գուցե հիմնական, բայց որ որակյալ դպրոց պետք է այդ տարածաշրջանում, երեխան մեղավոր չի, որ ծնվել ինք Աշոտի շրջանում և որակյալ կրթություն չի ստանում։ Ես ավարտել եմ 4 բարձրակում կրթություն, բայց կներեք, Ակիլեսյան Գարշապար ունեմ ես, լեզուների իմ դպրոցից ես շնորհակալ եմ, բայց լեզուների մասով ես զգաղում եմ մինչև օրս։ Այսինքն երեխայի իրավունքի խախտում է, երեխան գնում է, ծնվում է մի տարածաշրջանում, որ դերևս համաչափ չի կրթական, այս հասանելիությունը որակյալ կրթության համաչափ չէ։ Այս խնդրով ես կուզենայի, որ մի շահագրգիր կազմակերպությունները, մենք, նախարարությունը մտածենք, ճանապարհներ գտնենք, առավել ևս, որ կառավարությունը որտեղ գրել է համայնքների խոշորացման ծրագիրը, որտեղ գրել է, այստեղ գուցե մենք առաջարկենք, առաջարկով հանդես գանք, որ խոշորացման ավարտից հետո այնպիսի խոշորացման արդյունք ունենանք, որպիսի այդ ավագ դպրոցները կամ միջնակարգ դպրոցները, նոր մեր բանախոսներից մեկը ասեց, որ իրոք գյուղական վայրերում դժվար է առանցին հոսքեր լինել։ Այդ դեպքում ինձ թվում է, որ համայնքների խոշորացման ժամանակ կարելի է նաև այդ հարցի լուծումը տալ։ Դպրոցների հետ նաև կապված ես ասեմ, որ իրոք համայնքներում շատ մեծ նշանակություն դպրոցը, նույնիսկ այս ֆինանսական ծանր պայմաններում ես մինչև համայնքների խոշորացումը կարաճարգեի, որ նաև համայնքը սպորտ տալի չունի, համայնքը հանդիսությունների, չգիտեմ, ակումբներ չեն գործում, բերեք հասարակական կազմակերպություններով, չգիտեմ, կառավարության մակարդակով ներգրավենք, որ դպրոցական այդ ունեցվածքը և սպորտի հետ կապված թող օգտագործվի, և համայնքային մշակույթի տեղ լինի, այսինքն բոլոր ուժերը կենտրոնացնել, թեկուզ այդ ֆինանսական բացը լուծենք դպրոցների մակարդակով։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, դուք ձեր կարծիքը հետո կարող եք ազատ ներկայացնել նաև ձեր կարծիքները և տեսակետ հայտնել, պարզապես ես կուզեի լսել, դուք հետազոտություն եք կատարել, արդյոք այս տեսանկյունից, այսօր քիչ առաջ բարձրացված հարցերի տեսանկյունից կատարել եք այդ հետազոտությունն, ուսումնասիրությունը։ Ավակ դպրոցների մասով ես ասեմ հետևյալը, իմ գնահատմամբ, իմ կարծիքով առանձնացված ավակ դպրոցների ստեղծումը Հայաստանում առաջին անհրաժեշտություն չէր։ Ինչու եմ ես ասում, որտեվ տեսեք, կան բարեփոխումներ կրթական, որոնք անխուսափելի են, և անկախ երկրի տնտեսական վիճակից մենք պարտավոր ենք դա անել, օրինակ ինչպես պարոն Մելքոնյանը նշեց, 12 ամյակի անցումը կամ ուսուցիչների մասնագիտական զարգացումը կամ ծրագրերի վերանայումը, չափորոշիչների ստեղծումը, սրանք բարեփոխումներ են, որոնցից մենք չենք կարող խուսափել, և ամեն գնով պետք է ռեսուրսներ գտնենք, որպեսզի իրականացնենք։ Բայց ին գնահատմամբ առանձնացված ավակ դպրոցներ ստեղծելը Հայաստանի նման երկրի համար ավելորդ շքեղություն էր, և սա ես համարում եմ հետևյալը, նմանեցնելով, որ ոնց որ մենք
վարկ վերցնենք, պարտքով թանկարժեք մեքենա ներմուծենք, հետո փորձենք այդ թանկարժեք մեքենան էժան պահեստամասերով պահել, որովհետև մեր բյուջեն շատ մեծ հնարավորություններ չի տալիս։ Աշխարհում կան բարեփոխումներ, հատկապես արևմտյան երկրներում, որոնք իրոք թանկ բարեփոխումներ են, դրանք պահանջում են պատշաճ ֆինանսավորում, աջակցություն, լավ ճանապարհներ, ավտոբուսներ, երեխաներին դպրոցներ տանել բերելու։ Մենք ոչ լավ ճանապարհներ ունենք, ոչ ավտոբուսներ ունենք դպրոցական, ոչ կարողանում ենք դպրոցներին, ասենք, ֆինանսական տեսանկյունից, եթե նայենք, ֆինանսավորել, ռեալ նայենք, Հայաստան այսօր կրթությանը հատկացնում է համախառը ներքին արդյունքի մոտ 2.5%-ը։ Աշխարհում կան երկրներ, մինչև 7% են տալիս, միջինը 4%-ը։ Այսպիսի ֆինանսական պայմաններով, իմ կարծիքով, մենք մեզ համար առանձնացված ավագ դպրոցների ստեղծումը առաջնահերթ չէր։ Ես չեմ ասում, դա վատ գաղափար է, պարոն Մելքոնյանը նշեց առավելություններից մի քանիսը, լավ գաղափար է, բայց մենք միշտ պետք է իմանանք, որ կարող ենք մենք դա ոչ միայն ներմուծել, այսինքն բարեփոխում չի նշանակում մի գաղափար բերել, ներդնել ու ասել վերջ, լավ է, որտեղ բարեփոխման ամենակարևոր և մարտահրավերային փուլը դա պահելն է և զարգացնելը, որտև եթե ներդրեցինք ու հետո սկսեցինք մտածել, բա հիմա ոնց ենք պահելու, որտեղից ենք փոխճարելու, դա արդեն խնդիր է։ Այս տեսանկյունով նայեմ, մյուսը համաչափ զարգացման խնդիրը, պարոն Ղալեչյանն էլ նշեց, սա ինձ ճիշտ ասած ամենաշատն է այսօր մտահոգում, որովհետև տեսեք, մենք ունենք հանրակրթության մասին օրենք, կամ աշխարհում կա շարժում կրթություն բոլորի համար, իմ կարծիքով մենք լավ չենք հասկանում հանրակրթություն բառի իմաստը։ Հանրակրթություն բառը դա մի մարտահրավեր է, որը աշխարհը մոտ 150 տարի առաջ վերցրեց, և դա նշանակում է, որ մենք բոլոր երեխաների համար, անկախ նրանց սոցիալական ծագումից, անկախ նրանց սեռից, չգիտեմ, ռասայական և այլ հանգամանքներից, ապահովում ենք, որպիսի կարողանան իրենք ստանալ պատշաճ որակյալ կրթություն, բացահայտել իրենց տաղանդները, գտնել իրենց դպրոցում, կյանքում, սա է հանրակրթությունը։ Իմ կարծիքով այնինչ մենք այսօր ունենք Հայաստանում, դա ավելի շատ սելեկտիվ կրթություն է, ոչ թե հանրակրթություն, ինչու, որովհետև եթե նայենք մեգա մակարդակով, մենք տեսնենք, որ Հայաստանում արդեն բավական տեղաշարժեր են գնում երեխաների, այսինքն որոշակի խավի երեխաներ սկսում են հավաքվել որոշակի դպրոցներում, մյուսները մնում են սովորական դպրոցներում, և նույնիսկ շենքերով էլ, եթե արտաքուստ նայենք, արդեն երևում են, որ դպրոցը ինչ կատեգորիայի դպրոց է, որտեղ այս համաչափությունն էլ չունենք մենք, որ դպրոցների մի մասը վերանորոգված են, մյուսները ոչ, և մյուսը հետևյալն է, որ նույնիսկ դպրոցի ներսում շատ հաճախ մեր կրթական համակարգը կենտրոնանում է աշակերտների 20-30%-ի վրա, մնացածը հիմնականում հատկապես բարձր դասարաններում ֆիզիկական ներկայություն են ապահովում, և սա շատ-շատ մտահոգիչ է։ Տեսեք, Հայաստանը բավական լավ վիճակում է այն առումով, դպրոցներ հաճախելու առումով, մենք շատ երկրներից ավելի լավ վիճակում ենք, որտեղ երեխաները հիմնականում գնում են դպրոց, բայց ասեմ ձեզ, որ և հիմա արդեն մակնել այս մասին շատ մտահոգված է, որ կրթական խնդիրները չեն ավարտվում երեխային դպրոց տանելով, հակառակը, իրականում դրանք սկսում են հենց այն պահից, երբ երեխան գնում է դպրոց, որտեղ շատ կարևոր է, թե սովորական օրը, սովորական դպրոցում, սովորական դասաժամին ինչ է տեղի ունենում։ Հանրակրթությունը իմ կարծիքով սա է, որովհետև և աշխարհում ընդունված է, որ սա էլ ասեմ, որտեղ սա նոր բան է, 2013 թվականին սկսեցին այս մասին խոսել, և այս մասին շատ խոսում է ֆինլանդացի հայտնի փորձագետ Պասի Սալբերգը, 2013 թվականին, երբ որ ամփոփվեցին պիզա հայտնի հետազոտության արդյունքները, պարզ դարձավ, որ աշխարհում կան երկրներ, և կարող եմ այդ երկրներից մի քանիսը թվարկել, դա
հետաքրքիր է, որ Էստոնիան է մեկը, Էստոնիա, Ֆինլանդիա, Հարավային Կորեա, Սինգապուր, կան երկրներ, որոնք ոչ միայն որակյալ կրթություն են տալիս, այլ նաև այդ որակյալ կրթությունը տալիս են համաչափ։ Եվ սկսեցին խոսել այն մասին, որ միայն համաչափ, երկրի կրթական համաչափ զարգացմամբ է հնարավոր որակյալ կրթություն։ Այսինքն, եթե երեխաների 30-40% լավ կրթություն է ստանում, բայց մնացած 60-50% ընդամենը գնում գալիս են դպրոց, ոչ սովորում են, ոչ սիրում են սովորել, սա շատ վատ ցուցանիշ է։ Եվ այս հանգամանքը հիմա շատ խոսվում է աշխարհում այս մասին։ Շնորհակալություն, խնդրեմ, այլ հակադարձող տեսակետներ կան։ Արդյոք համաձայն եք Սերո Պետրոսյանի արտահայտած այն մտքի հետ, որ այսօր ավագ դպրոցները առաջին անհրաժեշտության ձևավորումը առաջին անհրաժեշտության խնդիրը չէր, որ պետք է սկսեինք դրանից։ Ճիշտն ասած, չնայած ես երկար տարիներ եմ զբաղվում հանրակրթության խնդիրներով, խնդրեմ ներկայացեք, որ մեր դիտողները Ներդրության կրթական ծրագրերի կենտրոն, ավագ դպրոցներ, նախադպրոցական և ավագ դպրոցների ծրագրերի ղեկավար, երկար տարիներ եմ զբաղվում հանրակրթության պրոբլեմներով, վերջի 15 տարին էլ ընդգրկված եմ բարեփոխումներ իրականացնող տարբեր ծրագրերում, բայց ինձ համար հասկանալի չէր դրված հարցերը, որովհետև հնչած տեսակետների մի մասը դրանք օբյեկտիվ իրականություն են, որը բոլորովին կապ չունի բարեփոխումների հետ, մասնավորապես բազմակոմպլեկտ դասարանների առաջացումը, որը դեմոգրաֆիկական, սոցիալական երևույթների ուղղակի արդյունք է, որևէ մի պրոցես սկսելու առաջնահերթության հետ, այդ առումով ես դժվարանում եմ ինչ-որ կոնկրետ բան ասել, որևէ կոնկրետ տեսակետ, որովհետև մենք տարբեր, այստեղ հնչեցին տարբեր հիմք ունեցող հարցեր, եթե իմ կոլեգաները համաձայնեն ինձ հետ, դրանք բոլորովին կապ չեն ունեցել են ընդհանուր գծի հետ, որը ի սկզբանե նախագծվել էր։ Եթե տարեց տարի երեխաների թիվը քչանում է և մենք այսօր լուրջ խնդիրներ ունենք տարական, հիմնական, միջնակարգ դպրոցները պահելու, դա բարեփոխումների արդյունք չի կրթության ոլորտի, դա ընդհանրապես աշխարհում զարգացող ընթացումների, երկրի տնտեսության, քաղաքական, սոցիալական պրոցեսների հետևանք են, ոչ միայն կրթության ոլորտում իրականացված որևէ մի ծրագրի առավել ևս ավագ դպրոցների ստեղծման, դա համալիր խնդիր է։ Ինչ վերաբերում է, ինչքանով էին անհրաժեշտ ստեղծել ավագ դպրոցներ, առանձին գործող ավագ դպրոցների ցանց, ժամկետային իմաստով երբեք որևէ մի հասարակություն առավել ևս կրթության ոլորտ պատրաստ չի լինում անել որևէ բան ու ասում է, որ մենք այսօր պատրաստ ենք սա անելու։ Կա իրականում ապրիորի ընթացող պրոցեսներ կամ պլանավորված պրոցեսներ։ Առաջի տարբերակը ավագ դպրոցների ստեղծման ռազմավարության բոլորովին այլ հայեցակարգ ուներ։ Ըստ դրա ամբողջ Հայաստանի տարածքը պիտի բաժանվեր կրթական գոտիների, դրանք լինելու են այն գոտիները, որոնք միավորելու են նույն աշխարհագրական տնտեսական հիմք ունեցող բնակավայրեր, եւ այդ բնակավայրերում ստեղծվելու էր մի դպրոց, որ ունենալու էր հարուստ նյութատեխնիկական բազա, ուսուցիչներ, համապատասխան ֆինանսավորում եւ սպասարկելու էր ամբողջ տարածքին։ Դա 2008 թվականին էր, հայտնի քաղաքական պրոցեսների հետևանքով կոալիցիայի քննարկումների, կառավարության քննարկումների ժամանակ այդ հայցակարգը չընդունվեց, որովհետև բոլոր գյուղապետերը, համայնքապետերը, քաղաքապետերը առաջնությունը տալիս էին իրենց բնակավայրերին և անհատական շահերը չթողեցին, որ երկրի մակարդակով կարևորագույն որոշում ընդունվեր։ Հետ տվեցին հայեցակարգը կրթության գիտության նախարարությանը և բազմաթիվ քաղաքական կուսակցությունների, տարբեր հանձնաժողովների քննարկումների արդյունքում որոշվեց, որ միայն ավագ դպրոցներ ստեղծվեն այն բնակավայրերում, որոնք ունեն մեկից ավելի դպրոցներ, իսկ գյուղական բնակավայրերը դպրոցները լինեն հիմնական և միջնակարգ, անկախ նրանից ունեն ուսուցիչ, չունեն, ունեն հնարավորություն, չունեն աշակերտների թվից։ Այսինքն ամեն մեկը
Այսպես ասած, իր ուզածի հետ էր, եթե գյուղ ուզում էր ունենալ միջնակարգ դպրոց և այդ միջնակարգ դպրոցում սովորում էր 50 աշակերտ, ունեցավ միջնակարգ դպրոց, իսկ այդ հայեցակարգը մերժվեց։ Ինչևէ 2008-ից 2011 թվականների ընթացքում, ինչև 2011-12 տարում Հայաստանի տարբեր բնակավայրերում, դրանք հիմնականում մեծ բնակավայրերն են, ստեղծվեցին 108 ավակ, առանձին գործող ավակ դպրոցներ, որոնցից 40-ը Երևանում, մոտ, 39-ը Երևանում են։ Դե պատկերացրեք, ինչ քիչ են բաշված մնացած մարզերով։ Մենք մարզ ունենք, որտեղ ընդամենը 6 դպրոց կա, հարթավայրային մարզ եւ այլը։ Շիրակի մարզի իհարկե ավելի շատ են ներկայացված, որովհետև նույնիսկ Ախուրյան գյուղում մենք ունենք Ախուրյանի ավակ դպրոց, որը բավական լուրջ ավանդույթներ ունեցող եւ մոտավորապես այն մոդելն է նկարագրում, ինչ որ ասեց պարոն Ղալաչյանը, որ սպասարկում է հարակից գյուղերի, բայց դա իրենց որոշումն է, դա մարդկանց գիտակցությունն է եւ դպրոցը միայն խթանում է այդ։ Եվ երբեք որևէ մեկը չի լինում ասում, ես այսօր պատրաստ եմ, եկեք այսօրվանից սկսենք բարեփոխներ։ Ուրիշ բան կա, որ պետք է հասարակությունը ավելի, ես հասարակություն ասլավի նկատի ունեմ կրթական մասնագետներին, քաղաքական գործիչներին, հասարակական կազմակերպություն, այսինքն երկիրը պիտի մոբիլիզացվի եւ առաջ քաշի ինչ որ հայեցակարգ, այն ինչ որ անում են Ֆինլանդիայում, անում են Էստոնիայում, անում են բոլորը միասին, անում են նույն գաղափարախոսությամբ, որ ոչ թե որևէ մի համայնքի, մի գիտեմ մասնագետի, մի կուսակցության ներկայացուցիչի շահերից ելնելով։ Ավակ դպրոցների կայացման մասին խոսելը դեռ շատ շուտ է, որովհետև ընդամենը մի քանի տարի են աշխատում, ընդ որում վերջին ավակ դպրոցը վերակազմավորվել է 2012-ին, ես ասեցի 11-12 տարում, այսօր մենք 14-15 տարում ենք, ընդամենը 2 տարի են աշխատում, 12 ամյա ծրագրով, ու մենք առաջի շրջանավարտները դեռ չունենք, և պետք է հասկանա, որ համ դեմոգրաֆիկ ավակ դպրոցների սովորողների թիվն է քչանում, համ մասնագետների ներկայացվող պահանջները հստակ ձևակերպված չեն։ Վարկային միջոցներով մենք սկսեցինք իրականացնել ավակ դպրոցի ուսուցիչների վերապատրաստումներ, որոնք կոչված էին լինելու առարկայական խորը վերապատրաստումներ դառնալու և շարունակական պրոցեսի վերաճելու, դա վարչապետի որոշմամբ կասեցվեց, այսինքն վերապատրաստումները չշարունակվեցին, կասեցվեցին։ Ուսուցչի ընտրության մեխանիզմները, ատեստավորման մեխանիզմները նոր են սկսվել, դրանք ապրիորի ինչ տեսք ստանան իրականության մեջ դեռ պարզ չի, մենք հլը նոր այդ ճանապարհի սկզբին ենք։ Ուսումնական ծրագրերը վերանայվում են անընդհատ, էլի պատվերը, հասարակական պատվերը մինչև վերջ ձևակերպված չի, այսինքն սա միայն կրթության ոլորտի և մասնավորապես մի երկու տարվում արված բարեփոխումների արդյունք չէ։ Ես ուղղակի ուզում եմ, որ հստակ պատկերացնեն այս մասին, էլի։ Շնորհակալություն, իհարկե, դու խնդրեմ։ Չստացվի այնպես, որ ուսուցիչների վերապատրաստումը կասեցվեց ու չիրականացվեց վերապատրաստում, որովհետև վարչապետի կողմից կասեցվեց ավագ դպրոցների ուսուցիչների վերապատրաստում, որտեղ օրենքով նախատեսվեց բոլոր ուսուցիչների վերապատրաստումը 5 տարին 1 անգամ, յուրաքանչյուր ուսուցիչ պետք է վերապատրաստվի, անկախնանից նա ավագ դպրոցի ուսուցիչ է, թե ավագ դպրոցի ուսուցիչ չէ։ Եվ այդ վերապատրաստման ծրագրերում որոշակի թեմաներ նախատեսվեցին ավագ դպրոցների ուսուցիչների վերապատրաստան համար, սակայն մի խնդիր մենք ունենք իրոք, ուսուցիչներ պատրաստելու մանկավարժական բուհերի, դա խնդիրն է, որովհետև դու գիտեք և ժամերի հետ կապված, և ընդհանրապես ուսումնական ծրագրերի ինտեգրման հետ կապված, կամ բազմաթիվ ուրեմն խնդիրներ, և հետևաբար, որ պատրաստվում են մանկավարժական բուհերում ուսուցիչներ,
այսօր էլ ասեմ, ուսուցիչների տարիքային կազմը այնպիսին է, որ դեռ երկար կաշխատեն, ամենամեծ թիվը կազմում են 45-ից 55 տարեկան ուսուցիչները, որոնք էլ դեռ ոչ թոշակի են, ոչ էլ նոր այդ վերապատրաստումները նրանց կարող են շատ մեծ օգուտ տալ, էլ ես ձեզ ասեմ, որտեղ ընդամենը 80 ժամյա վերապատրաստումներ են իրականացում, այն էլ ՏՀՏ-ի 12 ժամը հատկացվում, օրենսդրություն 8 ժամ, մնում է 60 ժամյա վերապատրաստում, բայց բոլոր դեպքերում երկար տարիներ ուսուցիչների վերապատրաստում տեղի չեր ունեցել, և դա մեծ առաջընթաց էր, որ օրենքով նախատեսվեց և իրականացում է ուսուցիչների վերապատրաստում, արդեն երրորդ տարին է, որ իրականացում է փաստորեն, եթե այսպես մենք գնանք, արդեն նոր 2 տարի հետո սկսում ենք նոր վերապատրաստման ցիկլ։ Մյուս կողմից ես կուզենայի ասել, որոշ ուրեմն դիտարկումների հետ պարոն Խաչատրյանի ես համաձայն չեմ, որովհետև եթե այստեղ շերտավորում վերցնենք, տվյալ բնակավայրի ավագ դպրոց է ձևավորվում, այստեղ ընտանիքները կապ չունեն, գնում են մի ավագ դպրոց, օրինակ եթե Երևան քաղաքը վերցնենք, այնտեղ հիմնական դպրոցներ են և մի ավագ դպրոցը, և այդ ավագ դպրոցում հավաքվում են բոլոր բարձրդասարանների շրջակա դպրոցների բարձրդասարանի երեխաները, իհարկե կան այնպիսի դպրոցներ, և դեռ լինելու են ասեմ, որոնք նախարարությունը նախաձեռնում է ստեղծել, դրանք գերազանցության կենտրոն կոչվող դպրոցներն են, որոնք պետք է կատարեն լոկոմոտիվի դեր, դառնան կողմնորոշիչ, մյուսները հավասարվեն դրանց, և արդեն ես կարծում եմ, սա ավելի մանրամասն նախապատրաստված կիրականացվի, որովհետև այստեղ և ուսուցիչների աշխատավարձ, և ուսուցիչների ընտրության կարգն է լինելու, և պետք է գնան արտասահմանում սովորեն, կամ այնտեղից մասնագետներ պետք է գան, դա այլ խնդիր է, բայց մի բան եկեք հավաստենք, որ պետության ուշադրության, կառավարության ուշադրության կենտրոնում է գտնվում ուրեմն կրթությունը, և այս ճգնաժամային ֆինանսական այս պակաս միջոցների արկայության պայմաններում մեր այսօրվա խնդիրը ավելի շատ պիտի քննարկենք խնայողաբար օգտագործել եղած միջոցները, որովհետև ես օրինակ հույս չունեմ, տեղն էլ չգիտեմ, թե որտեղից պետք է տա, խնայողաբար և նպատակային, խնայողաբար ինքը իր իհարկե իր մեջ նաև դա է պահանջում, ինչ վերաբերում է, որ բոլոր բնակավայրերում, որ չկայացան այն ծրագիրը, որ նախատեսվել էր, ժողովրդագրական տեսակետից ասեմ, Հայաստանի անվտանգության տեսակետից, թեև մենք կորցնում ենք կրթության որակ, բայց մենք ազգային պետական անվտանգություն ենք շահում, դե դուք պատկերացրեք, որ այդ ժամանակաշրջանում իրականացվեր ամբողջ Կապանի և այլ բանի տարածաշրջանը Սյունիքի, ինչքան մենք ունենք երկկոմպլեկտ դասաններ, եթե մենք ուրեմն առանց հնարավորություն տալու այդ մի ավագ դպրոց ունենայինք, որ և բոլորը գնային այնտեղ, այստեղ գյուղը պահելու խնդիր ունենք մենք, եկեք մտածենք, մենք նաև, մենք եկեք գիտեք ինչ է խնդիրը, այստեղ ազգային անվտանգության, սոցիալական պաշտպանության և կրթական խնդիրները միահյուսվում են, մենք փոքր երկիր ենք, փոքր պետություն ենք, երկնքից մանանա չին գնում, մենք այսօր խնդիր ունենք, եթե ոչ այնքան որակյալ ուսուցչին պահելու, որովհետև նախ չես կարող գտնել շատ որակյալ և տանես այդ հեռավոր բնակավայրերում ընդունես աշխատանքի, և երկրորդը, եթե այդ մարդիկ դուրս են մնում, աշխատանք չի լինում, չեմ ասում կրթության որակի աշվին, բայց մենք գտել ենք ելքը նրանց վերապատրաստելու ինչքան հնարավոր է, եթե չկա դպրոց, չկա գյուղ, այս սկզբունքով, սա էլ արդեն պետական ազգային անվտանգության խնդիրը, մի ինչ վիճակի մեջ ենք, ես չեմ ուզում ամեն ինչ արդարացնել պատերազմով, բայց մենք ունենք նաև վատ կառավարման խնդիր, եկեք ասենք, որ այսինքն դա խնայողության, միջոցների ուրեմն ճիշտ բաշխման, դա համար նախատեսում է այդ օղակներում դպրոցների տնօրենների և այլ մշակվել են համապատասխան նյութեր, մոդուլներ, կառավարում, առաջնորդություն և այլն, որովհետև այսօր գիտեք ինչ, ամբողջ աշխարհում, որ ասում ենք, համատում ենք, տնօրենները, դպրոցները կարողանում են իրենք էլ միջոց հայթայթել, իսկ մեզ մոտ բոլորը սպասում են, թե պետությունը ինչ պետք է տա, չեմ ասում դրա հավաքությամբ զբաղվեն, բայց դպրոցներին տրվել է ձեռնակատիրական գործնեության իրավունք, այդ կանոնադրությունը մշակվել է,
իրականացում է շատ քիչ դպրոցներում է, որ դպրոցները իրենք կարողանում են միջոցներ հայտարարել։ Գուցե մեխանիզմները մենք պետք է փոխենք։ Ըստ աշակերտի ֆինանսավորումը հանգեցրեց նրան, որ այլ օբյեկտիվ բան չկար, օրենք սկզբից մենք ունենք 100 աշակերտից պակաս դպրոցներ, պաշտպանված դպրոցներ են եւ նրանք ֆինանսավորում են ըստ դասարանների։ Ըստ դասարանների թվի, այսինքն դասարանում ինչքան առարկա կա, այնքան էլ փող է հատկացում։ Հետո միջոցները արդեն էլ վերևից չէին ընկնում։ Ստիպված ենք ըստ աշակերտի թվի ֆինանսավորում իրականացնել, 1.5-ական տողով ֆինանսավորել։ Եվ պատահական չէ, այդ միջոցների սղության պատճառով ճիշտ է, բավականին աճել է ֆինանսավորումը, բայց աշխատավարձի խնդիր կա եւ միջոցների մեծ մասը գնում են աշխատավարձերի այդ վճարմանը։ Խոսքը սկսվեց նրանից, որ ավագ դպրոցներին ավելի շատ են ֆինանսավորում, տարական եւ հիմնական դպրոցների ֆինանսավորումը ավելի քիչ է։ Ես չգիտեմ, դա ներկայացված որպես առավելություն թե բացասական, ես օբյեկտիվ, բայց դա պայմանավորված է հետեւյալում. ամեն մի տարական դպրոցում աշակերտները անցնում են հստակ քանի առարկա շաբաթական, քանի ժամ են ծանրաբեռնված, միջին դպրոցում առարկաների թիվը եւ ժամը քանակը մեծանում է, ավակում ոչ միայն առարկաների թիվն է կտրուկ մեծանում եւ ժամաքանակները, այլեւ հոսքային ուսուցման պարագայում կարող է դասարանները կիսվեն։ Այսինքն ֆինանսավորման ավելացումը ավակ դպրոցում դա պետության կողմից լավ կամ վատ նայելու հետևանք չէ, դա հաշված է, թե ինչքան ժամանակ քանի առարկա են անցնում, դա ուղղակի զուտ հաշվարկ է, եւ 20% ընդհանեն ավելացումը դա ավակ դպրոցի պարագայում ոչ թե չնչին գումար է, այդ բոլորովին գումար չէ։ Մեր այսօր մեր ավակ դպրոցների մեծ մասը ունեն լուրջ ֆինանսական խնդիրներ, որովհետև այդ հատկացված պետական միջոցները նույնիսկ աշխատավարձի վճարման համար չեն բավարար։ Ուզում ասեմ, այդ 20%-ը, որ ավակ դպրոցները ավելի շատ են սանում, դա միայն ծածկում է հարարկաներն ու ժամաքանակները։ Տարական դպրոցում շատ մի դասվարը անում, բացի ֆիզկուլտուրայից, ու երկից, եւ անցնում են ընդամենը մի ուսուցչի վճարը։ Իսկ այդ ամեն ինչ զուտ տնտեսական հաշվարկ ունի, դա լավ ու վատ վերաբերմունքով պայմանավորված չի։ Եվ վերջի հարցը, որ ես չզբաղացնեմ, ինչ վերաբերվում է վարկային միջոցների խնայող եղած միջոցներին արդյունավետ օգտագործումը, հա, ես ինձ ավելի ձևակերպեմ։ Ուրեմն ավագ դպրոցների պարագայում վարկային միջոցները ուղղվել են միայն ու միայն այդ դպրոցները վերազինելու համակարգչային սարքավորումներով, ստեղծելով ռեսուրս կենտրոններ, դրանք կենտրոններ են, որտեղ կան համակարգչային տեխնիկա, հարմարավետ սեղանաթորներ, այսինքն գույք սարքավորումներ, էլեկտրոնային գրատախտակներ, շարժական գրապահարաններ եւ գրքեր։ Միայն այդ միջոցները զուտ ուղղվել են 108 դպրոցներում ստեղծելու այդպիսի կենտրոններ, եւ այս տարի տվել ենք շարժական, հա, մոբիլ համակարգչային սարքավորումներ, որոնք մի պահարանի մեջ դրված լապթոփերի տիպի համակարգիչներ են, որովհետև բոլորը չեն կարող նույն լսարանում միաժամանակ դասանել, անհրաժեշտության դեպքում, որպեսզի տեղափոխեն այլ բաների վրա, որևէ այլ բանի վրա գումար չի ծախսվել։ Այսինքն այդ վարկի չնչին մասը ուղղվել է միայն դրան։ Հիմա մնացածը թող դատեն, դա խնայողությունն է, թե ինչ 15-20 եւ ավելի անգամ գումարներ են պետք, որպեսզի ավագ դպրոցներին օժանդակել։ Շատ ներողություն, հա, ես ասում եմ, այդ խնայողությունը ստացվեց, որ ես ասում եմ, խնայողությունը դպրոցը խնայի իր միջոցները միա։ Խնայողություն ընդհանրապես պետական խնայողությունն է, միջոցները ուղղել կրթության, այս իմաստով է ես հասկանալի էր, ես դրա համար շեշտեցի նպատակային, այսինքն առաջնահերթությունները, թե որտեղ ավելի առաջնահերթ է այդ միջոցները օգտագործելու, այդպես ծրագրել, շնորհակալություն։ Սուկեյաշանարա, ԵԱԿ հասարակական կազմակերպության նախագահ։ Առընչումս կրթության ոլորտին սկսվել է ճոգատավարական աշխատանքով մինչև տնօրեն, ամիսներ առաջ նոր դպրոցում գործունեությունս, ասենք, փոխարինեցի մեկ այլ ոլորտի գործունեությամբ։ Ինչպես որ առընչումս կեցությունս միշտ եղել է կրթության ոլորտում։ Մի հարցս հետևյալն է։ Անտադ մտածում էի, եթե մոդենում եք, պիտի Սերգեյ ինձ այդ հարցը տալու
արիտից, բայց չեղավ։ Ուրեմն ասում եք կրթություն, հոսկային ուսուցում, առարգաներ, ժամաքանակ, եւ խոսք չի լինում, չեք մոտենում դաստիարակության խնդրին։ Քաղաքացի պատրաստելու համար հայեցակարգում ոնց որ դե շոշափում է, սամանվում է, ինչպիսի քաղաքացի ենք ուզում ունենալ արդյունքում, բայց այսուհանդերձ մեր քննարկման մեջ է։ Ես կարծես հարցս հետևյալն է մի խոսքով. Կրթություն հասկացությունը ինչպես է սահմանվում, ինչպիսին է առարգայի ուսուցում և դաստիարակություն բաղադրիչների հարաբերակցումը, մասնավորապես որն է ու ինչքան է դաստիարակության տեղը կրթության ոլորտում։ Սա առաջի հարցս է, և մյուս հարցը, որ անդադ անհանգստացնում է սկսած 1988 թվականից, դպրոց, մանկապարտեզը տարանք դպրոց։ Մեծացող երեխու մոտ մարդու ձևավորման մեջ կարծես անցումը բավականին կտրուկ ստացվեց, ստրեսային ոնց որ սահուն ստացվեց, եւ միշտ մեջս ունեցել եմ այդ առաջարկությունը, ասենք գուցե ճիշտ կլներ դպրոցի տարագան օղակը ինչ որ չափով մոդեսնել, ճիշտ ասած Պեշիկ-Թաշլյանի այսպես այդ առաջարկներից ազդված, այսպես ասում եմ, էլի ժամանակին ունեցել է, տպավորվել է մեջս, դպրոցը տանեինք մանկապարտեզին տարագան օղակը, եւ մանավանդ 58 թաղամասում կառուցված շենքերը, դպրոցն է, դպրոցի դիմաց մանկապարտեզը, շատ հետաքրքիր կլներ էլի այդ անցումը, ընդհանուր համալիշ այդ ձևավորմամբ, իսկան շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մի քիչ մեր կոնկրետ թեմայից շեղվում ենք, բայց խնդրեմ պատասխանեք։ Փորձեմ պատասխանել, ուրեմն դաստիարակության հետ կապված այս հարցը իհարկե բավական ծեծված է, բայց տեսեք, դաստիարակության առաջին հարթությունը դա երկրում տիրող մթնոլորտն է։ Համաձայն եմ, որ մենք երբեմն կրթության համակարգի վրա շատ բեռ ենք դնում, հա։ Օրինակ, եթե երկրում դուք ունեք 35% աղքատություն, շատ դժվար է արդյունավետ կրթական բարեփոխում անել, որտեղ նախ պետք է այդ 35% աղքատությունը հաղթահարել, հետո նոր սպասել կրթական լավ արդյունքների, որտեղ սա էլ է ապացուցված։ Այսօր շատ երկրներ իրենց կրթական բարեփոխման համար մեկ կետերից մեկը նշում են բարեկեցությունը, եւ դա պատահական չէ, որտեղ պատկերացրեք, աղքատ մարդու համար կրթությունը առաջնահերթություն չի։ Մենք չենք կարող, շատ դժվար է ուսուցիչների, տնօրենների, կրթության նախարարության համար աղքատ ընտանիքների համար կրթական ծառայություն մատուցելը, որտեղ այդ ընտանիքների համար առաջնահերթը սնունդն է, հագուստն է եւ այլն։ Դե համար դաստիարակության համար առաջին քայլը պետք է երկրում լինի, այսպես ասենք, բարեկեցիկ, առողջ, պոզիտիվ միջավայր, որտեղ դա կարևոր է։ Եթե դա չեղավ, արդեն դպրոցները ոնց որ դառնում են հողմաղացների դեմ գնացող, եթե նույնիսկ ուզում են լավ բան անել։ Երկրորդ բանը դաստիարակության մեջ, ես շատ կարևորում եմ ուսուցչի կերպարը, որովհետև այսպիսի մի արտահայտություն կա, որ ձեր սովորացրածի 80%-ը դուք եք։ Այսինքն երբեմն կարևոր չի ինչ ծրագիր ես սովորացնում, ում դասագրքով, քանի ժամ, կարևորն այն է, թե դու որպես ուսուցիչ ինչ անձ ես, ինչ անհատականություն ես, ինչ արժեքներ ունես։ Այս տեսանկյունից, ցավոք սրտի, մենք վերջի տարիներին նպատակասլաց քաղաքականություն չենք տանում։ Օրինակ, նորից գալով աշխարհի ամենահաջողակ կրթական երկրներին, այնտեղ բավական խիստ քաղաքականություն է տարվում ուսուցիչ ընտրելու համար, և մանկավարժական կրթության մեջ են այնպես անում, որ լավերը գնան, և մանկավարժական կրթության ընթացքից դուրս են թողնում բոլոր այն ուսանողներին, ովքեր չեն համապատասխանում, և դպրոց, այսինքն բավական խիստ ընտրություն կա, որպիսի լավագույնները գնան դպրոցներ։ Մեզ մոտ ցավոք սրտի այդպես չէ, և օրինակ ինձ շատ մտահոգում է հիմա այն հանգամանքը, որ մեր ուսուցիչների ճնշող մեծամասնությունը դասերից դուրս ինտելեկտուալ կյանք չունի, այսինքն դասերը վերջացավ, արդյոք ուսուցիչը գիրք կարդաց, արդյոք ուսուցիչը գնաց ինչ-որ կոնֆերանսի, քննարկումների եւ այլն, եւ ստեղ իհարկե պատճառել կա, տեսեք, մենք այսօր խոսում ենք ուսուցիչների աշխատավարձը 10%-ով բարձացել է, բայց ես հենց հիմա ճանաչում եմ շատ ուսուցիչների, որոնց աշխատավարձը 15,000 դրամով սեպտեմբերի 1-ից իջավ, որտեղ դադարեցին դասխեկության համար վճար ստանալ։
այս աշխատավարձով շատ դժվար է, որ ուսուցիչը կարողանա ոգևորի դաստիարակի։ Ինչ վերաբերում է դպրոցները մանկապարտեզ տանելու գաղափարին, որպես գաղափար երկու ձեռքով կողմեմ, որտեղ կարծում եմ, որ ինչքան մեր կրթական համակարգը ավելի մանկական լինի, այդ խաղի ոճով կառուցված, ավելի ազատ, այնքան ավելի լավ, բայց էլի պետք է ռեալ նայենք, այսինքն շենքերի խնդիր կա, արդյոք բոլոր համայնքներում ունենք մանկապարտեզներ, այս տեսակ արդյոք այդ շենքերը նախատեսված են, այսպես եթե ռեալ նայենք, դա այսօր Հայաստանի համար նորից շատ մեծ ֆինանսական բեռ է, բայց գաղափարի հետ լրիվ համաձայն եմ, և օրինակ ինչպես սկզբում ասեցի, որ իմ կարծիքով ավակ դպրոցների այդ գաղափարը չարժեր անել Հայաստանի նման երկրում, դրան հակառակ ուզում եմ ասել, որ այն ծրագիրը, որ հիմա Հայաստանում իրականացվում է վարկային նախադպրոցական կրթության, դա օրինակ շատ լավ ծրագիր է, որտեղ իմ կարծիքով Հայաստանը այսօր ավելի պետք է կենտրոնանա վաղ մանկության կրթության վրա, քան ավակ դպրոցի կրթության։ Ես ուղղակի նախակրթարանի հետ կապված մի փոքր ճշտում մտցնեմ, որովհետև էլի մենք ստեղ պատկերացումներ ենք խառնում։ Համենայն դեպս մանկապարտեզը դպրոց չի տարվում, տարվում է ավակ խումբը 5-6 տարեկանները, դպրոցի հիմքի վրա նախակրթարան ստեղծելու, դա դպրոց տանել չէ։ Ինչի համար դպրոցի հիմքում, Սերոբ ասեց, մենք ունենք շատ բնակավայրեր, գյուղական և համայնքներ, որոնց մանկապարտեզի շենքը, գիտեք, հայտնի 96 թվականից հետո տարածքային կառավարման որոշումներից, հայտնի որոշումներից հետո մեծ մասը օտարվել է համակարգից, այսինքն դրանք վաճառվել են, տրվել են, այլ սեփականաշնորվել են, այն նպատակներով են ծառայում և այլը։ Ինչի դպրոցի հիմքի վրա, որովհետև արդեն կա ենթակառուցվածքներ, արդեն կա տարածք, արդեն կա հիմք, պետք է միայն կատարել կապիտալ ներդրումներ, այսինքն բարեկարգել տարածք, համապատասխան կահավորել, իսկ ինչ վերաբերվում է նրան, որ այդ երեխաները դպրոցում են, ոչ, մեթոդիկաները նախադպրոցական են, մենք ունենք կրթության, գիտության և ՅՈՒՆԻՍԵՖ-ի աշխատանքային խմբի կողմից մշակված նախադպրոցական տարիքի երեխաների չափորոշիչներ և 5-6 տարեկան երեխաների համար ծրագրեր, որոնց ուրիշ բան, որ մեր դաստիարակները, մանկապարտեզի աշխատողները լիիրավ չեն տիրապետում այդ մեթոդիկաներին և շատ ժամանակ երեխանի հետ աշխատում են, չնայած ես տենց գնահատականներ չունեմ ինքս, բայց կարող է և համապատասխան մեթոդիկաներով չեն աշխատում, բայց գաղափարը երեխաներին դպրոց տանելը չէր, գաղափարը հնարավորինս քիչ ծախսատար մոդելներով բոլոր երեխաների համար ստեղծել մեկնարկային հավասար պայմաններ, այսինքն կապ չունի, թաղում կա, մանկապարտեզ չկա, գյուղում կա, չկա, գոնե 5-6 տարեկաներում դպրոց գալուց առաջ երեխաներ հետ զբաղվել, ստեղծել հավասար մեկնարկային պայմաններ, որ մեկնարկը կրթության սկսեն մի ձևի, որովհետև մեկի ընտանիքում զբաղվում են երեխա հետ, մեկի ընտանիքում չեն զբաղվում, իսկ լուրջ հետազոտություններ կան աշխարհում, որոնք ցույց են տալիս, որ վաղ մանկության, վաղ մանկական կրթությունը և հատկապես 5-6 տարեկան այդ փուլում երեխաների վրա աշխատածը լուրջ անմիջապան և մեծ ազդեցությունն է հետագա կրթության և հետագա աշխատանքային կարիերայի վրա։ Ճիշտ է, դրանք Հայաստանում չեն արվել, մենք հիմա լոկալ փորձում ենք փոքր մասնագիտական ուժերով և համեստ ինչ-որ միջոցներով անել, այդպես ապացուցել մարդկանց, բայց դա արդեն աշխարհում ընդունված ճշմարտություն է, և դա բոլորովին փորձ չէ մանկապարտեզը բերել դպրոց, բացարձակ, այդ հայեցակարգի հիմքում դա չկա, դա միակ նպատակահղվածությունը խիստ քիչ ծախսատար մոդելներով երեխաների համար ինչ-որ պայմաններ ստեղծել դպրոց մտնելու համար, մուտքը դպրոց։ Իմիջայլուց քանի ուղղակի առիթից օգտվելով ասեմ, որ Շիրակի մարզը Հայաստանի 11 մարզերից տարբերվում է նրանով, որ 2008-ից մենք ստեղ պիլոտ ենք արել, մինչև 14 թվականը մենք ունենք 51-ից ավել ծրագրեր և Գյումրու քաղաքում, հա, չէ, ես նկատի ունեմ այն փորձական շրջանի մի քանի դպրոցները, և այդ 54 ծրագրերից ունենք և դպրոցի հիմքի վրա, և մանկապարտեզների հիմքի վրա, ունենք գյուղական փոքր գյուղերում, մենք
նոր քննարկում էինք եւ քաղաքներում եւ արդյունավետությունը կարելի է գնահատել։ Իսկ ձեր ասած, որ տարական դպրոցը տանել մանկապարտեզ, ես ուղղակի չեմ կարող անտարբեր անել որպես կրթության մասնագետ, ասեմ, որ մեր նման փոքր երկիրը, որը ունի մարդկային կապիտալի պահպանման, զարգացման լուրջ խնդիր, մանավանդ այսպիսի բնակավայրերում Շիրակի դաշտարտով երեխաները խելոք են եւ պետք է մտավոր զարգացում ապահովել, պահպանել, մինչեւ որևէ մի կետ, որ ասենց չգնան մեր, հա, երբեք պետք չի երեխաներին խղճալ, չթողնել խաղալ, պետք է կրթել եւ հա, խաղա, չէ, կրթել եւ հարկադրանքը ուղղակի փոխել ձևը, ստիպել, որ իրանք դա անեն, էլի։ Կապը Զերոբի ազացի հետ, հա։ Գիտեք, կարծես կախարդական շրջանի մեջ ենք մենք հայտնվում, որովհետեւ ընդունված է եւ փորձված, որ աղքատությունը հաղթարելու համար կրթություն է պետք։ Որովհետեւ այն հասարակությունները, որոնք կրթված չեն, նրանք ավելի աղքատ են։ Մյուս կողմից էլ կրթության իրականացման համար ուրեմն միջոցներ են պետք։ Ինչ վերաբերում է ձեր ասացին, կրթություն բառը հանրակրթության օրենքով եւ ընդհանրապես կրթության մասին օրենքով ինքներդ ասացիք, իր մեջ պարունակում է ուսուցում եւ դաստիարակություն։ Դուք ուզում եք դաստիարակության կոմպոնենտը լինի ավել, մենք էլ ուզում ենք, որ կրթությունը լինի դաստիարակչական, իրականացվի։ Այս ուսուցումը իրականացվի դաստիարակչական բնույթի։ Եթե դուք հիշում եք, այն ժամանակ կոմունիստական գաղափարախոսության մի օրինակ բերեմ, ամեն ինչը մշակված էր, խնդիրը մաթեմատիկայից կոլտեսության բերքահավաքին էր վերաբերվում, օրինակի համար եմ ես ասում, կամ այլ նվաճումների։ Այսօր մենք այդ դաստիարակության այդ խնդիրը կարող ենք այդպիսի խնդիրներ եւ այդպիսի խնդիրներ ենք դնում եւ հայրենասիրական եւ աշխարհագրության ուսուցումը իրականացում այդ դպրոցում, մենք չենք ասում, հա, Լենինգրադից Մոսկվա է գնում, չէ, գնացքը կամ եւ այլն, իհարկե, թե գնացք ունենք, մինչեւ Գյումրի երևի գալիս է։ Ասելիքս այն է, որ մենք դեռևս առաջի կրթության զարգացման պետական ծրագրում նախատեսել ենք այդ կետը ուսուցման եւ դաստիարակության միասնացման հարցը։ Սա կարևոր է։ Նախատեսածը իրականացնել։ Իհարկե իրականացում է, ճիշտ է, հիմա մի քիչ արդեն նորույթներ են արդեն իրականացվում, հատկապես հայրենասիրական դաստիարակության գծով պետք է իհարկե վերապահումով մոտենալ, որովհետեւ ես չեմ կարծում, որ մեր հայ ընտանիքում աշխատանքային դաստիարակությունը վերանում է, կամ ասենք մեր հասարակության մեջ ռազմահայրենասիրական դաստիարակությունն է վերանում, կամ ասենք մարմնակրթությունը եւ այլն, փառք Աստծո, Գյումրի, մենք հպարտանում ենք այդ Գյումրիում, որ գնում են այդ սպորտսմենները եւ այդ չեմպիոն են դառնում, դա ինչի հետևանք է, դա դաստիարակության հետևանք է, չէ՞, ուրեմն ձեզ մոտ այդ դաստիարակությունը ավելի ուժեղ է դրված, քան այլտեղ եւ գնահատվում է։ Սա ես կուզենայի ասել, մենք չենք էլի առաջվան, ճիշտ է, դուք ջոկատավար եք եղել, ես էլ կազմակերպիչ եմ եղել կոմունիստական ժամանակներում էլի, եւ փառքով պատվով կատարել եմ իմ աշխատանքը։ Մեր պետությունը, գաղափարախոսությունը փոխվել է, մենք ունենք, եւ ինձ հաճախ հարցնում են, դաստիարակությունը ո՞նց ես պատկերացնում, ո՞րն է դաստիարակության հիմքը, ասում եմ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Ոչ այլ բան, քան Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Դա է մեր դաստիարակչական աշխատանքների հիմքը, որտեղ կա ամեն ինչ։ Եվ պատահական չի, որ մենք պատիվ եմ ունեցել ղեկավարել կրթակարգի խումբը, որը գրել է շրջանավարտի նկարագիրը։ Եթե դուք նայեք այդ շրջանավարտի նկարագիրը, ես ձեզ կփոխանցեմ, ինձ հետ բերել եմ մի հին փաստաթուղթ, որը կոչվում է կրթակարգ։ Այնտեղ կտեսնեք, թե որքան է դաստիարակչական պահանջները, որքան է տեղ դրված դրան։ Ուղղակի գիտեք, շատ հաճախ ուզում ենք ավելին, չենք, հնարավորությունները մեզ չեն ներում, բայց կան բաներ, որոնց համար փող պետք չի։ Դա անձնական օրինակն է, օրինակի համար, ուսուցչի անձնական օրինակը։ Իսկ այսօր արդյոք, եթե մենք նայենք, ուսուցչական կադրերի ընտրության մեխանիզմը մեզ բավարարում է, որ կարող է ինստումե ուսուցիչը մի
բան պակաս իմանալ, հետո լրացնել, բայց նրա անձնական օրինակը, նրա ապրած կյանքը, նրա վերաբերմունքը հասարակության մեջ հեղինակություն եւ այլն շատ անչափ կարեւոր է, դասիրակության մեջ դա է կարեւոր։ Շնորհակալություն, խնդրեմ։ Միայն պետք է զգուշացնեմ, որ արդեն փորձենք ամփոփել։ Շատ հետաքրքիր է իհարկե քննարկումը։ Իսկապես շատ հետաքրքիր քննարկում է, ես էլ շատ քննարկումների մասնակցել եմ Սեյրան Մարտիրոսյան Սախրևի կենտրոն եւ Խորանարդ ինտելեկտուալ կենտրոն, թված մարդիկ նստած են, այդքան ակտիվ չէ իրարից միկրոֆոն խլող, այդ շատ լավ է եւ կարծիքների այդ բազմազանությունը։ Առաջինը ինչ կուզենայի ես ասել հետեւյալն է, քանի որ մինչեւ մեր սկսելը Մարալիկը հնչեց ստեղ արդեն։ Ուրեմն, եթե դուք ձեր առաջ նպատակ եք դրել ստեղից ծագել եւ դուրս գալ երկրագնդի մյուս կողմը, չգիտեմ Լատինական Ամերիկա ինչ որտեղ, բայց յուրաքանչյուր 100 մետրի հետ մեկ աշճանով շեղվում եք, նկատել էլ չէ, չեք զգում, որ շեղվել եք։ Դուք դուրս գաք Գյումրուց 18 կիլոմետր հեռու, Մարալիկ չհասած։ Ձեր մոտ անտած զգացողություն կա, թե դուք ճիշտ եք։ Ամենատարօրինակ միտքը այստեղն էր, որ ինչ գնահատել հիմի, այ կգնահատենք, այն ժամանակ շատ ուշ կլինի գնահատելը։ Եվ պարզ մեխանիզմներ կան, քաղաքացական հաստատության կառույցները գիտեն այդ ընթացիկ մոնիտորինգը եւ վերահսկումը, ամբողջ չափորոշիչներ կան, ամբողջով մենք ընթացքում պետք է զգանք այդ ամբողջը ճիշտ է թե չէ։ Ասում եք մի չենք կարող գնահատել, բայց ասում եք բարեփոխումներ։ Ռեֆորմ բառը թարգմանությամբ թարգմանվում է փոփոխություն, վերափոխում լավագույն դեպքում։ Ինչի զորով բարեփոխումներ։ Հա։ Ընթացքը կարող գնահատենք, այնքան ճանապարհ, ինչքան անցել ենք, եւ ոչ թե ամբողջը, որը չենք անցել։ Իմ ասած, հա, չէ, դամենը իմ կարծիքը հայտնում եմ դրա կապակցությամբ, որովհետեւ երկրորդ անգամ էլ հնչեց, որ ես ամբողջը սկիզբն է, որ եւ այլն, եւ այլն, եւ այլն, ոչ, իրականում հենց այս չտրորած ճանապարհով գնալը մանավանդ մեր նման երկրում, որտեղ չափից ավելի շատ աննորմալ երևույթներ կան եւ ավելի շատ են, սկսած խեղճ ուսուցիչներից, որոնց պարտադիր քշում են, հետո ներկա բացակա անցկացնում հրապարակներում, միտինգների ժամանակ կամ լիսկային դիմավորելու մարզի, հա, մուտքի մոտ ամենաառաջինը, որտեղ իրենց վրա ուժը ախտում է, այդ բան, այդ մարդը կզրկվի իր այդ աշխատավարձից նույնպես։ Վերադառնամ ոլորտին, խոսքը ժողովրդավարական երկրի մասին է, խոսքը պետք է լինի ապակենտրոնացման մասին, որտեղ հավասարաչափ զարգացման հիմքում ապակենտրոնացումն են գալ։ Այն ինչը մի արվում է զուտ կրթական ոլորտում, ուղի խագարակը մեծ եւ փոքր կենտրոններ ստեղծելու ուրեմն ուղությունն է։ Հարցրեցի մինչև ստեղ գալը, մերոնք զանգեցին, մենք ճշտեցինք, ավակ դպրոցներում կան աշակերտներ, որոնք եկել են մարզի ուրիշ դպրոցներից, գյուղական համայնքներից, դրանց մի մասը կվերադառնա, մյուսը չի վերադառնա, եւ այդ ներքին միգրացիա, արտաքին միգրացիա, այս ուրեմն մոդեսման դեպքում անպայմանորեն լինելու է եւ այդ համայնքները դադարգվելու են։ Երբեւե չեմ զգացել, թե մենք ունենք սահմանային համայնքները ավելի ամրացնելու քաղաքականություն հայեցակարգ։ Երբեւե չեմ զգացել։ Լսել եմ հակառակը, որ ինչ պետք է սարերի գլխին կամ այդ վտանգավոր տեղն իջեք ներքև, որ մենք ձեր համար գազ քաշենք, որտեղ մենք աղքատ երկիր ենք, որտեղ մենք փող չունենք։ Այդ մեկը լսել ենք, այն մյուսը ոչ։ Շիրակի առնվազն, ասենք թե Գյումրուց դուրս ավակ դպրոց պետք է լիներ, եթե դա է ուղին, որտեղ 5 մարզ կենտրոններ կան, վերջերս Եղանկաշոցկում Գեր ժամանակակից դպրոց են այնտեղ կառուցել, բայց չկա։ Այսինքն Աշոցկի դադարելու ծրագիրը լիարժեքորեն աշխատում է, ամասյայինը նույնպես։ Եվ դա ես ասում եմ միայն այսպես զուտ աշխարհագրորեն, որ նայում ես, որ այստեղ պետք է աշխարհագրորեն, այսօր այստեղ հա կիլոմետրաժով ամենջով, էլ ես չեմ ասում, թե լուրջ հայեցակարգի դեպքում դու պետք է այնպեսի տեղ տնես այդ ավակ դպրոցը,
որ ենթակառուցված ձևավորվի այդ անգամ դերից չհեռանան, որովհետև այդ հեռանկարները իրենց երեխաների համար տեսնում են։ Նույնիսկ լավ բան էր առաջին հայացքից, որ ասում ենք իրականում այդքան էլ լավ բան չեն, որովհետև այս հիմնական սկզբունքը խախտված է, հա, այդ ապակենտրոնացման, հավասարաչափ զարգացման, եթե խախտված է, ուրեմն գերազանցության, հա, այդ ուղված բոլոր բան, դրանք չեն աշխատելու։ Դա աշխատելու է աշխարի ամենավատ մոդելը, ոսկե միլիարդի մոդելը։ Հայաստանում մենք նմանակում ենք, կապկում ենք այդ մոդելը, այսինքն 350 000 աշակերտներից, հա, մեկ տասներորդը, թե ինչքան մասը կլնեն են երջանիկ աշակերտները, ովքեր ընդեղ սովորում են, այդ 40 000 ուսուցիչներից 2000-ը կլնեն այն ուսուցիչները երջանիկ, որոնք էլիտար, հա, ուսուցիչներ կլնեն, իսկ մնացածը վաղուց բոլոր ոլորտներում Հայաստանում ապացուցված է, որ այդ ոլորտը չեն զարգանա։ Ինչ կան ուզում եք գեղեցիկ բաներ ասենք, ուղի խագարագը հետընտած կլինի։ Դա Հայաստանում շատ պեսա տեսանելի է անզեն աչքով նույնիսկ։ Ով է տնորենը, ասում ենք տնորենը այսպես, տնորենը այսպես, տնորենը 95%-անոց հանրապետական կուսակցության ներկայացուցիչ է։ Այլ չափանիշներ տնորեններին համարյա չեն ներկայացվում։ Տնորենի ներկայացվող թիվ մեկը դա պարտադիր պայմանն է, կընդունվես եւ դու շանս կունենաս, պլյուս էլի ինչ որ ուրիշ բաներ, արգելք, չէ՞, դասավանդես, բայց չի արգելում դասավանդողին սաստելը, հա, ստուգելը, ես ինչ գիտեմ, եւ մնացած բոլոր բաները, եթե այս ամբողջը, որովհետեւ դաստիարակության լավագույն օրինակները պիտի լինեին ազգային ժողովում, դուք գիտեք ինչպիսի օրինակներ կան ընդեղ նստած, կարող եմ նաև թվարկել, մյուսները պիտի լինեին կառավարությունում, բայց թույլ տվեք ընդհատել այդ բոլորը, բոլոր անհատականությունը, անհատը ձևավորվում է դպրոցում, հանրակրթության ոլորտում, այսինքն հիմքերի հիմքը դպրոցն է, հա, պետք չէ ՀԿ-ների դերը գերազանցել, բայց ՀԿ-ներին հարկավոր է շատ ու շատ լսել, Էս քննարկման ժամանակ գուցե ավելի շատ, հա, օգտակար բաներ եղան այդպես, քան տասնյակ, ես ինչ գիտեմ, ինչ խորհրդակցություններում, բայց սա այդպես չէ։ Այդ ուսուցչի վերապատրաստումը, ուսուցչի համար ձգտումը սովորելու անդատքի դնալու, ենթադրենք պետք է լինի համակարգ, պետք է լինի պարոն Ղալաչյանես մոտ, բայց իրենք ինչքան գիտեմ պայմաններ չունեն։ Դա չպետք է լինի, որ 5 տարին մեկ ես գնացի, ընդեղ էլ կարողացա իրենց համոզել, որ տունը այսպես գործ կա, էլի պիտի գնամ, հետո էլ այդ վկայականը ստացա, ներքին պահանջ դին, եւ որ դու գնում ես, նստում ես, նայում ես, վերցնում ես, կարդում ես, եւ մնացած ամեն ինչը, կան այդ տեղերը Հայաստանում, չկան այդ տեղերը Հայաստանում, մեր ամբողջ խոսակցության ընթացքում այդ ասակների կրթության մասին որևէ խոս չեղավ, կա Հայաստանում մեծ ասակների կրթության նկատմամբ մոտեցում, չկա, բայց հայեցակ կար կա, որտեղ մենք ժամանակակից երկիր ենք, բոլոր եվրոպաներին կարող ենք զարմացնել, որ բոլոր ոլորտներում մենք ունենք հայեցակարգերը։ Շնորհակալություն, մի փոքր մենք իհարկե խնդիրը այնքան ընդարձակ է, կրթությունը բոլոր ոլորտներին է վերաբերում, երբեմն շեղվում ենք, բայց հիմա նորից գանք հիմնական մեր թեմային, խնդրեմ։ Որի ասենք հիպոթեզին երևի կարծում եմ իմ խոսքի վրա կառուցվել, ուրեմն պարոն Մելքոնյանն էլ ասեց, որ գնահատման մասին չի խոսքը, որ չենք կարող գնահատել, կարող են գնահատել, եւ հավատացեք, որ կրթության մասնագետները խիստ գնահատականներ են տալի, եւ հիմնավոր անալիտիկ վերլուծություն ինչա կատարվում ավագ դպրոցները եւ ինչ ազդեցություն ունի, մի ուղակի դիտարկում, որ ասենք որևէ ավագ դպրոցում գալիս են այլ մարզը, այլ բնակավայրերից երեխաներ եւ հետ չեն գնում, եւ դա այլ բնակավայրերը դատարկելու միտում ունի, դա բոլորովին տենց չի, եթե երեխան ծնող այնքան գիտակցում, որ երեխան պետք է գնա այդտեղ սովորելու, ու հետո երեխան սովորում է, դա չի գնում, դա բարեփոխման կամ փոփոխության, ես դες այդ համաձայն եմ, կարելի է բարեփոխումը փոխել վերափոխումով, փոփոխությունով, ուղղակի ես չեմ այդ տերմինը սահմանողը, եւ մենք չենք
հաստատողը, նույն իրավիճակը տիրում է բուհական կրթությունում, մեր այսօրվա հանրապետության Երևանի բուհերում սովորում է ամենամեծ խումբը մարզերից եկած Շիրակի դաշտավայրի երեխաներն են սովորում, թե դրա քանիսն են վերադառնում Շիրակ, քանիսն են վերադառնում իրենց բնակավայրերը, քանիսն են արտագաղթում երկրից, դա բարձրագույն կրթության համակարգում կատարվող պրոցեսների հետևանք չի, դա այլ պրոցեսների հետևանք է։ Ինչ վերաբերվում է նրան, որ տնորենները ինչ-որ կուսակցության ներկայացիչներն, դա բարեփոխումների ծրագրերում նախագծված երևույթներ չեն։ Մենք ունենք մի բան, որը հայեցակարգային դրույթների տեսք ունի, և ունենք մի բան, որ իրականանում է կյանքում։ Ես դրա համար սկսեցի նրանից, որ շատ երևույթներ քննարկել ես կոնտեքստով, ճիշտ չի, որովհետև լուրջ այդ երևույթների վրա ազդում են մնացածը։ Դուք հավատացեք, որ շատ կառավարչական որոշումների հետ կրթության մասնագետները համաձայն չեն, բայց կրթության բարեփոխումների հետևանք չի, դրանք այլ երևույթների ազդեցության հետևանք են, դա միայն կրթության խնդիր չի։ Իսկ ավագ դպրոցների կայացման վրա ես սպասում էի, որ կհնչի որպես տեղի մարդիկ նաև այլ երևույթներ, որ այսօր մասնագիտական կրթությունը, նախնական մասնագիտական կրթությունը նոր թափ հաստացել, մարդիկ վերագնահատել են իրանց ծախսերը, արժի ես այսքան տարի ես ինչի վրա կորցնեմ, թե ավելի լավ այս բանը սովորեմ, այդ ամեն ինչը լուրջ ազդեցություն է ավագ դպրոցի վրա, որ այսօր երեխաները գնում են քոլեջներ, սովորում են արհեստներ, դա միայն ավագ դպրոցների ստեղծումով պայմանավորված չէր և բնակավայրերի դատարկումով չէր, ուղղակի մի քանի պրոցեսներ ռեզոնանսային է ստացել գումարած քաղաքական դաշտը։ Ձեր շատ մտահոգություններ ես կիսում եմ, ուղղակի եկեք չպատկերացնենք դպրոցը հասարակությունից դուրս, դպրոցը ձևավորում է հասարակություն, հասարակությունը ձևավորում է դպրոց, այսօրվա դպրոցը հասարակության հայելին է, և որ խնդիրներ ենք դնում, լուծում և այլն, մենք պարտավոր ենք բազմակողման իրեն նայել և նաև ռիսկեր է գնահատել, ամպես որ բարեփոխումները և դրանց ընթացքի հետ ձեր ասած շատ հարցեր կապակցված չեն, իսկ այսօրվա հանդիպում ես կուզեմ մի անգամ ևս ողջունել և մի հատված եմ կարդում նախարարի հաստատած փաստաթղթից, ժողովրդավարական կառավարման կարևորագույն նպատակներից մեկը հանրային քաղաքականությունների մշակման և գնահատման գործընթացին քաղաքացիների մասնակցության խթանումն է, քաղաքացիների համար տեղեկությունների հասանելիությունը, նրանց մասնակցությունը քաղաքականության վերաբերող բանավեճերին և նախարարության ծրագրերի մոնիտորինգին կենսական նշանակություն ունեն կրթության գիտության նախարարության գործունեության արդյունավետության, հաշվետվողականության, թափանցիկության և արձագանքման կարողությունների բարելավման տեսանկյունից։ Կենսական կարևորություն ունի գիտակցելը, որ հանրային այսպիսի մասնակցությունը պետք է լինի ավելին, քան կրթության գիտության նախարարի ամենօրյա աշխատանքը նախարարության լրատվամիջոցների հետ։ Ես կարևորում եմ ձեր ասածը որպես մտահոգություն, բայց կան գնահատականներ, որոնք ես ձեզ հետ չեմ կիսում, որովհետև դուք կարող եք ասել, որ դպրոցի կանոնադրությամբ և օրենքով արգելված է կուսակցական և կրոնական կարոշչությունը, դուք կարող եք ինձ օրինակ բերել, որ դժգոհում եք, որ դպրոցում է կուսակցական կարոշչություն տեղի ունեցել, ես այդպիսի փաստեր չունեմ, նախկինում ես եղել եմ հանրապետության տեսության պետը, որոշ աղբյուրներ կան, հարգում են, մարդիկ ճանաչում են, և կուզենայի ավելացնել, որ կարող է վաղը արդեն նոր մտահոգություն ունենակ, որովհետև նախարարությունը վերցնում է 12 ամյա կրթությունը պարտադիր դարձնելու կուրս, այսինքն ոչ թե բոլորին պարտադրել 12 ամյա կրթություն, այլ պետությանը ստիպել, կարելի ասել պարտադրել, որ 12 տարի մարդկանց պահի կրթության մեջ։ Ես ինքս աշխատել եմ պրոֆտեխ կրթության համակարգում, Գյումրիում կար 14 պրոֆտեխ ուսումնարան, մինչև ես մի խոսքով իրադարձությունները, իսկ հանրապետությունում կար 47,000 սորող երիտասարդ բարոյական կադրեր էին պատրաստում, ինչու դրանք կային, որտև կար արդյունաբերություն, կար արտադրություն, կար պահանջարկ, հիմա մենք ունենք խնդիր, այսինքն ասելիք այն է, որ տնտեսությունը, քաղաքականությունը
կրթությունը իրար հետ փոխկապակցված են եւ մենք առանձին վերծրած որևէ խնդիր չենք կարող լուծել։ Շնորհակալություն։ Փոքր արձագանք ուղղակի, ուրեմն շատ լավ է, որ այդ ամբողջը կարծացիք դուք, որովհետեւ հաստատեցիք այդ միտքը, ասել են, չէ՞, նրանց մոտ թղթերով ամեն ինչ կարգին է, Հայաստանում թղթերով ամեն ինչ կարգին է, երկրորդ կարծիք չկա, այո։ Չէ, շատ լավ է, շատ լավ է, որ դուք հա այդպես նաև ըղնելով շատ նորմալ մարդ, այդպես հա, ստեղ եք, հոյակապ է։ Մյուսը, ես էլ ստեղ եմ ապրում այս իրականության մեջ, բացի իմ նեղ անձնական կյանքից, որպես հասարակական ակտիվ գործիչ, շատ մարդկանց հետ շփվում եմ, աշխատանքի գնում եմ կամ ընդդեղից հետ եմ գալիս հանրապետական կուսակցության տարածքային գրասենյակի կողքով, որը միշտ փակ է։ Կամ դա նշանակում է, որ հանրապետական կուսակցությունը ոչ մի աշխատանք ստեղ չի տանում, կամ դա նշանակում է, որ աշխատանքը տարվում է ուրիշ տեղ։ Դա այն հատվածի պատասխան, թե դու կարող ես ասել, այո, այո, բայց երևի թե այստեղ որևէ կուսակցական չկա, որ այդ հարցի պատասխանը տա, եկեք այդ հարցի պատասխանը թողնենք հանրապետական կուսակցության եւ մյուս կուսակցությունների անդամներին։ Կարծես կուսակցականներ չկան։ Խնդրեմ, ուսուցիչներին իրար հետ ստորացնելը ցույցաբանելը ստորացնելը դառնա։ Միացրեք խոսափողը, խնդրում եմ։ Շատ հաճախ միջոցառումը նշանակում է ասում եք կրթականակապարով։ Երբ խոսում եք, խնդրում եմ միացրեք խոսափողը։ Ուրեմն, բանը սովետական ժամանակների վերադարձ, ասենք հունիսի 1 երեխաների պաշտպանության օր, կարևոր չէ ցուրտ է, տաք է, մենք արդեն շատ ենք շեղվում եւ ժամանակն էլ որպես եք երեխաների պաշտպանության օր, ումից ենք պաշտպանում երեխաների, ուրեմն երեխաների պաշտպանությունը դուք ասացիք, ասացիք որ պետք չէ հաստատել, որովհետեւ կա սահմանադրություն, կա երեխաների իրավունքների կոնվենցիա, եթե շատ ու նայենք, մենք տեսնում ենք որ շատ առումներով երեխաները պաշտպանված չեն, այդ օրը նաև դրան է ուղված, բայց երկրորդը, եթե մենք մանկավարժության ոլորտի մարդիկ ենք, այդ օրը կարելի է սիմպտոմ կազմակերպել այդ համար, ու չբավարարվել այդ օրը։ Դա թողնենք հաջորդ անգամ Գյումրիի մեր քննարկմանը, խնդրում եմ, ձեր հարցը, ներկայացեք եւ ձեր հարցը։ Դաստիարակչական գծով փոխտնօրեն Շուշան Սանոյան, այսօր մենք ապրելով ջե համակարգում պետք է ասեմ, որ բարձրագույն արժեքը մարտն է եւ այն դաստիարակում է դպրոցում, եւ դելով ավակ դպրոցում առավելությունը ես ինքս տեսնում եմ, սկայնցա արդեն ընտրել են այն ուղղությունը, որ իրենց ավակ մեն այդ ուղությամբ աշխատանքներ տանել։ Պետք է ասեմ, որ շատ կարևորվում է դասարանների մրցակցություն, աշակերտները մեկը մյուսին տեսնելով ավելին են ուզում ունենալ, թեև շատ առավելություններ կա, թերությունների մասին չեմ կարող նշեմ այժմ, քանի որ մենք այդ փուլում ենք, դեռ չենք տեսել այդ թերությունները։ Միակ մի հարց ուզում եմ ձեզ մղել, հենց ներկայիս ինչ ծրագրեր կա, որը ավակ դպրոցների համար դուք նախատեսել եք, կուզենայի նաև ձեր ծրագրերի մեջ մտցնել խրախուսող ինչ-որ կարևոր բանով կարողանակ աշակերտներին խրախուսել, լավագույն աշակերտներին, այսպես նշեմ։ Միայն խնդրում եմ ամփոփ ձեր հարցին պատասխանեք, որովհետև մենք արդեն ավելի քան 1.5 ժամ չեմ կարող պատասխանել, բայց մի ուղղակի հարցական, տեսեք, նույն բանը էլի լավագույն աշակերտներին, այդ ճիշտ չի, բոլոր աշակերտներին, որովհետև եթե մենք երեխեքին ասենք, դուք լավագույններն եք, դուք վատագույններն եք, հավատացեք, այդ վատագույնները հետ այդ լավագույնների հախից կգան, մենք չպետք է այդ խտրական դպրոցը բոլորի համար է, չէ՞,
Մրցակցությունը այդքան էլ լավ բան չի հանրակրթության մեջ։ Մրցակցությունը հանրակրթության մեջ դպրոցում չտիլնի պարտված ուսուցիչ, հաղթած ուսուցիչ, պարտված երեխա հաղթած, այդ ամբողջ միջավայրը փչացնում է։ Հողնախարար Մկրտչյանը ասի, ոչ թե մրցակցություն, այլ համագործակցություն։ Այո, ճիշտ է։ Ես ուղղակի շարունակեմ Սերոփի միտքը, ոչ մի կերպ հնարավոր չի այդ հանել, հա, այդ մոտեցումը ուսուցիչների, տնորենների և տնորենների տեղակալների մեջ, իսկապես շատ խորնա նստած այդ մրցակցություն հասկացությունը, հավատացեք, որ հենց մրցակցությունն է դժվարացնում ու շատ խնդիրներ ստեղծում հենց դպրոցից, պետք չի, որ սովորողները իրար հետ մրցեն, պետք է, որ համագործակցեն, հենց համագործակցեցին դպրոցը որպես սոցիալական ինստիտուտ կկայանա, ուսուցչի աշխատանքը կթեթևանա ու անմիջապես կդառնա շատ արդյունավետ։ Ու հետո որ դպրոցից այդ երեխաները մտնում են կյանք, իրանք շարունակում են մրցակցել ամենտեղ, ամեն ոլորտում, ամեն ինչում։ Եվ դա չի լինում հանել, մենք ուսանողների հետ աշխատում ենք, հնարավոր չի 20 տարեկան երիտասարդին հասկացնել, որ կյանքը պետք է համագործակցություն լինի ու գալիս է դա դպրոցից, որ միշտ մրցում են։ Մեր մտավորականները ինչքան վատ են համագործակցում, չեն կարողանում միանալ, որտեղ արդեն սովոր են։ Ես համաձայն եմ ես առումով, պետք է խրախուսել և պատժել, խրախուսանքը և պատիժը պետք է լինի, բայց, չգիտեմ, նայած մեկի համար պատիժը մի մուշկի տալն է, մյուսի համար պատիժը կինո գնալու զրկելն է, օրինակ եմ բերում, ապես որ սա մրցակցության այդ կապ չունի, և մենք միշտ առաջարկել ենք, օրինակ մի հարց կա, այն ժամանակ կորցեցին լավագույն ուսուցիչ մրցույթ, աշխարհում տենց չի, լավագույն չի, այլ տարվա ուսուցիչ, ոչ ճանաչում ես տարվա ուսուցիչ, էլի, այսպիսի առաջարկներ, ինչ վերաբերում է, որ իրոք չի կարելի բոլորին մի սանրով խուզել, չեմ ասում, ստե մրցակցության իմաստով, այլ խրախուսանքի որոշ միջոցներ պետք է կիրառվեն, հատկապես երիտասարդ ուսուցիչների նկատմամբ, սկսնակների։ Շնորհակալություն, իհարկե ես զգում եմ, որ նորից հարցադրումներ, տեսակետներ հայտնելու ցանկացողներ, հայտնել ցանկացողներ էլի կան, բայց մեր ժամանակը առազգական չէ, սպառվում է, թույլ տվեք ամփոփել այսօրվա քննարկումը, որը վկայեց, այսօրվա քննարկումը հենց այդ լավագույն ապացույցն է, որ խոսելու, տեսակետները հայտնելու, անկաշկանդ մթնոլորտում իրենց կարծիքը հայտնելու անհրաժեշտություն կա, թերևս երևի այս քննարկումների ժամանակն էլ ծնվում է այն լավագույն առաջարկը, ճշմարտությունը, որը հետո մենք պիտի բոլորս միասին կյանքի կոչենք։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ այս քննարկումը նախաձեռնել էր Մեդիա Կենտրոնը, Գյումրիի Սախրովի հիմնադրամի և նաև ասպարեզ ժուրնալիստների ասպարեզ ակումբի աջակցությամբ։ Շնորհակալություն, հաջողություն։